իրավական շաբաթ։ Վենետիկի հանձնաժողովը դրական է գնահատել սամանդրական բարեփոխումների հայեցակարգը, ոլորտի մասնագետներն անդրադարձել են եզրակացությանը։ Անցում խորհրդարանական կառավարման մոդելին, ինչ դիրքորոշում ունեն օրենսդիրներն այս գաղափարի վերաբերյալ։ Հայեցակարգի նախագիծը լավ և արժեքավոր հիմք է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության բարեփոխման կոնկրետ առաջարկությունների փաթեթի մշակման համար։ Սա հատված էր Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունից սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի վերաբերյալ։ Այս եզրակացությանն անդրադարձել են ոլորտի մասնագետները։ 13 կետից և 87 կետից բաղկացած եզրակացությունը Վենետիկի հանձնաժողովը կազմել է հոկտեմբերի 13-ին։ Լավ և արժեքավոր հայեցակարգ արժանի է ուժեղ աջակցման։ Վենետիկի հանձնաժողովն ուրախ կլինի շարունակել համագործակցությունը Հայաստանի իշխանությունների հետ այս կարևոր բարեփոխումների համար։ Սրանք այն գնահատականներն են, որ տվել է հանձնաժողովը հայեցակարգի նախագծին։ Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ Գևորգ Դանիելյանի խոսքերով այս գնահատականը ամիսների աշխատանքի արդյունք է։ 6 ամիս շարունակ, այսինքն մենք մի քանի հանդիպում ունենք ունեցել Վենետիկի հանձնաժողովի հետ, դեռ երբ պատրաստ էր, ասենք, նախագծի նախնական տարբերակը։ Չնայած որ եզրակացությունը դրական է, այնուամենայնիվ դրանում կան որոշ նկատառումներ։ Պարոն Դանիելյանի համոզմամբ դրանք համարժեք ընդունվել են և իրականացվել են անհրաժեշտ շտկումներ հայեցակարգում։ Ինչ վերաբերում է նաև այս եզրակացության մեջ այնուամենայնիվ ներկայացված նկատառումներին, եթե դուք համադրեք արդեն վերջնական խմբագրված նրա մշակված տարբերակը, տեսնենք, որ դրանք ևս համաժեքորեն հաշվի առնվել են։ Փաստաբան Ժորավարոսյանին նախև առաջ հետաքրքրում է դատաիրավական համակարգի անկախության հարցը։ Նրա խոսքերով այս խնդիրը սահմանադրությամբ չէ, որ կլուծվի։ Ինձ չի թվում, թե սահմանադրության փոփոխությամբ այդ տվյալ հարցը կարող է լուծվել։ Պարոն Վարոսյանի համոզմամբ օրենսդրությունը կարգավորելու, ինչպես նաև դատաիրավական համակարգն անկախացնելու համար ընդհանրեն իշխանության կամքն է հարկավոր։ Այլապես օրենքը ինչպիսին էլ լինի, ինչ որ մի շրջանցման տարբերակ միշտ էլ կգտնվի։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը պարունակում է նաև քաղաքական բաղադրիչ, այն է խորհրդարանական կառավարման համակարգի օգտին ընտրությունը։ Վենետիկի հանձնաժողովի անդամները վստահ են, որ այն պետք է լայնորեն քննարկել երկրում։ Իսկ ինչ են կարծում օրենսդիրները, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Խորհրդարանական կառավարման մոդելը ներկայումս եվրոպական տարածքում գործող ամենաարդյունավետ կառավարման համակարգն է, վստահ է ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Այդուհանդերձ օրենսդիրը միանշանակ չի կարող ասել, թե արդյոք այս համակարգը մեր երկրում նույն արդյունավետությամբ կգործի։ Ինչու՞, որովհետև մենք կարող ենք ասել, որ անցնում ենք խորհրդարանական կառավարման համակարգի, բայց արդյունքում այնպիսի խորհրդարանական կառավարման համակարգ ստեղծենք, որ ավելի վատ դինի, քան այսօրվա կիսանախագահականն է։ Պատգամավորը նաև շեշտում է, որ ներկայումս ազգային ժողովը ոչ մի դերակատարություն չունի Հայաստանի արտաքին հարաբերություններում։ Այդ ամենը սահմանադրությամբ վերահպահված է Հանրապետության նախագահին, նշանակելով բոլոր դեսպաններին և միջազգային կազմակերպությունների մեր ներկայացուցիչներին։ Խորհրդարանական կառավարման մոդելի պարագայում մենք մեծ դերակատարում կունենանք նաև արտաքին քաղաքականության մշակման առումով։ Նույն խնդիրն առկա է դատական իշխանության պարագայում։ Այդուհանդերձ պարոն Մարուկյանը նշում է, որ մեր իրականություն խորհրդարան անգամ եղած մեխանիզմներով չի գործում, այսինքն սահմանադրությունը չի իրացվում։ Չի իրացվում, որովհետև քաղաքական համակարգն է այդպիսին։ Եվ քաղաքական համակարգի փոփոխության ճանապարհը նաև կարող է լինել սահմանադրական բարեփոխումները։ Լինի խորհրդանական, թե կիսանախագահական կառավարման մոդել ոչ մի արդյունքի չենք հասնի, եթե իրավակիրառողների շրջանում չհաստատվի օրենքի գերակայությունը։ Իր ասածն էլ ավելի պատկերավոր դարձնելու համար ազգային ժողովի ժառանգություն խմբակցության պատգամավոր Թևան Պողոսյանը օրինակ է բերում դատական համակարգից։ Ես վստահ եմ, որ այսօրվա դրության մեր դատական համակարգը 1-ին-1 բոլորին վերեն, չգիտեմ, գերմանացի կամ իռլանդացի դատավոր նստածն ենք ամեն համակարգ, ինքը փայլուն կաշխատի և կասեն, եսի շատ լավ համակարգ էր։ Իսկ եթե մեր դատավորներին տանեն նույն իռլանդական համակարգի մեջ, իռլանդական համակարգը կամ գերմանական համակարգը հաջորդ օրն էլ կունենա նույն առատները, ինչպես մենք ենք ունենում։ Այնպես որ պատգամավորը վստահ է, թղթի վրա գրվածը պետք է կիրառվի։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Սահմանադրության այս հոդվածը անվիճելի է։ Այնպես որ յուրաքանչյուր լուրջ բարեփոխում, ինչպիսին բնականաբար սահմանադրական բարեփոխումներն են, պետք է անցնի ժողովրդի խոշորացույցով։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։